Double 7. Kez Hasanali, Du Hasanali. Իսկ այժմ Women's Club-ում եկել է ստենդափի ժամանակը, իր նոր ստենդափով բեմահարթակում է Չարենցը. Գրկին ողջույն, ինչպես եք։ Այսօր ուզում եմ խոսել վիճակագրական տվյալներից, սենց շատ հետաքրքիր վիճակագրական տվյալներ են աչքիս ընկել, ինձ թվում է շատերին նույնիսկ կարող է ծանոթ լինել։ Ուրեմն, ըստ վիճակագրության, կանայք օրվա մեջ օգտագործում են շատ ավելի բառեր, քան տղամարդիկ։ Կինը օրվա մեջ օգտագործում է մոտ 20,000 բառ։ Լսել եք տենց բան։ Այո, ով լսել է թող ծափարի, որ տեսնենք ու՞մ է ծանոթում, չէ։ Այսինքն, կրկնակից ավել, քան տղամարդը, բայց այդ աշխարում, որովհետև ինձ թվում է հայ կինը մի քանի անգամ ավելի շատ բառեր է օգտագործում, որովհետև առավոտյան հարևանների հետ սուրճ խմելուց մինչև ժամը 12-ը 20,000-ը արդեն կսպառվի։ Իրոք, նայեք, օրինակ, որ տղան բերում է աղջկան ծանոթացնելու իր մամայի հետ, առաջին լավ գնահատականը որն է, ինչ է ասում մաման։ Տղես, եթե հավանում ա, շատ լավ աղջիկ ա, ասող, խոսող, գնահատական, այսինքն ասելն ու խոսալը շատ մեծ կապ ունի հայերի համար։ Նայք, կինը կարա հեռախոսը սենց ականջին դրած, զուգահեռ խոսալով ամեն ինչ անի, կարա ճաշ սարքի, կարա հարթուկ անի, ինչ ասեք կարա անի, իսկ տղամարդը չի կարա, սենց հեռախոսը սենց ուսով ու ականջով պահած, օրինակ հոսանք սարքի, հեռախոսը կընգնի, կջարդվի, որովհետև մեռած մարդը չի կարա սենց էլ գլուխը պահի հեռախոսը։ Որտեղ որ պետք է շատ խոսել, եթե ուշադիր եք եղել, բոլոր այդ աշխատանքները կատարում են կանայք։ Օրինակ նայեք, դպրոցներում դասատուները հիմնականում կանայք են, որովհետև պետք է երկար բացատրել, խոսալ։ տղամարդիկ ինչ են անում դպրոցում, կամ պահակ են, կամ ֆիզկուլտի դասատուն։ Պահակը օրվա մեջ օգտագործում է 3 բառ։ Բարև ձեզ, հաջող ձեզ, ձեզը նույննա մնաց 2 բառ, բարև հաջող։ Ֆիզկուլտի դասատուն ընդհանրապես չի խոսում, մենակ շվացնում է։ Բանկերում հիմնականում աշխատում են կանայք, որովհետև կնոջը մի 2,000 բառ պետք է, որ տղամարդուն բացատրի հիփոթեքի պայմանները ու վճարման կարգը, ու այդքանը լսելուց հետո տղամարդը օգտագործում է ընդամենը 3 բառ, որից 2-ն է կարողանում բարձրաձայն ասել, վայ մերը։ Հոգեբանները հիմնականում կանայք են, որովհետև պետք է խոսալ, լսել, խորհուրդ տալ։ Տղամարդ հոգեբանը ինչ պետք է անի։ Մեկը խնդիրներով գա, ասենց կիսվի իր խնդիրներով, պետք է ասի, այ աղբեր, ի՞նչ լավ ես պրծե, դու որ իմանաս իմ մոտ ինչ վիճակ, չէ՞։ Տղամարդիկ ավելի շատ սիրում են խոսալ մտքում, լուրջ, որ ինչ անեմ, ես ավտոս ծախեմ, մի հատ նորը պատվիրեմ, գա Ամերիկա, ես թե սպասեմ մի քիչ էլ ես դոլարի կուրսը իջնի, հասկանում եք, իսկ կանայք չէ, կանայք ռեալ սիրում են խոսել։ Գազալցակայաններում, նայեք, որտեղ համ օգտվողներն են տղամարդիկ, համ սպասարկողները, բայց լցվում է կնոջ ձայն։ 8-րդ լցակերտ, ավարտ։ Կնոջը մի դեպքում կարաս ընենց անես, որ չխոսա, նեղացնես իրան, բայց դա լուծում չի, որովհետև այդ բառերը կուտակվում է։ Եթե օրինակ 5 օր հետո բարի շես, այդ նշանակում է, որ այդ օրը դու պետք է պատրաստ լինես ընդունելու 100,000 բառ, ու ինֆակտով քեզ տանում են հիվանդանոց։ Մի մասնագիտություն կա ընդամենը, որ կինը գրեթե չի խոսում, մենակ գինը խոսում, այդ աշխարհի ամենահին մասնագիտությունն է։ Ու այս վիճակագրության հետ մեկտեղ կա ևս մեկ հետաքրքիր վիճակագրություն։ Կանայք ավելի երկար են ապրում իրենց ամուսիններից, ու դա էլ ունի իր բացատրությունը, որովհետև տղամարդը ներս գցող է, էլի։ Տղամարդը, որ ներվայնանում է, ինչ է անում, սկսում է խմել, շատ ծխել, իսկ կինը, որ ներվայնանում է, ինչ է անում,
սկսում է նրվայնացնել ամուսնուն։ Ինքը հանգստանում է, իսկ ամուսինը սկսում է խմել, ծխել, ու այդպես կյանքը գնալով կարճանում է։ Կամ կանայք, նայք, շատ խանդոտ են, իրանք պարտադիր պետք է ավելի երկար ապրեն իրենց ամուսիններից, գիտեք ինչի, որ տենան թաղման ժամանակ անծանոթ ուրիշքի ինչի գալիս ցավակցել։ Եվս մեկ պատճառ կա, որ կանայք ավելի երկար են ապրում, քան իրենց ամուսինները, մի քանի տարի, որովհետև կանայք ուզում են մի քանի տարի կյանքը վայելեն։ Ու կա եւս մեկ հետաքրքիր վիճակագրություն։ Չամուսնացած կանայք ապրում են ավելի երկար ամուսնացած կանանցից։ Այո, ես օրինակ բախտ վիճակվելա, սենց ներողություն եմ խնդրել ու շատ հարգարժան, արդեն շատ տարեց 90 պլյուս տատիկից հարցրել եմ։ Հարցրել եմ, կարելի է նոր եմ հարցրել, ասել եմ, ի՞նչն է պատճառը, ասում է, դա ես տենց էլ չհանդիպեցի իմ սպիտակ ձիով ասպետին։ Բայց ես որդին է, հիմա ոչ ձի կա, ոչ ասպետ, դրա համար էլ ամեն ինչը տենց եղել։ Ու էլի կան տենց կանայք, իրանք երկար են ապրում, բայց ըստիս ամենակարևորը կյանքում միևնույն է ընտանիքն է։ Համաձայն եք։ Սա էլ վառ ապացույց, որդիս է։ Բարի բոլորին։ Ապրես։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Դպրոցին ո՞նց էր։ Լավ։ Ինչ ես ստացել այսօր։ Սմայլիկ ու աստեղ։ Սմայլիկ ու աստեղ։ Ես չեմ հասկանում, դու դպրոց ես գնում, թե Facebook ես գնում։ Դպրոց եմ գնում։ Բա ինչ ես եկել տղես։ Դե կարոտել էի քեզ, պապ։ Կարոտել էիր ինձ։ Հա։ Որը ես էլ քեզ եմ կարոտել։ Պապ, փող կտաս։ Ահա սկսա ինչ ես կարոտել։ Ինչի համար։ Մեյքափի մանիկյուրի համար։ Մեյքափի մանիկյուրի համար։ Մաման ասա սովորացրել։ Հա, պատու ինչի մացար։ Երևի մեյքափից ու մանիկյուրից ավելի։ Պապ, ես արդեն ընկերուհի ունեմ։ Դու արդեն ընկերուհի ունես։ Ահա։ Ես շատ ուրախ եմ քո համար։ Անենց դարում ենք ապրում, որ այո, ուրախ եմ, որ ընկերուհի ունես։ Հա։ Պապ, կարամ վաղ ժամը 6-ին վերեմ ընկերուհիս դեր հետ ծանոթացնեմ։ Շուտ, չի արեն ջան։ Կարամ 8-ին վերեմ։ Չէ, ես նկատի ունեմ, դու դեռ պետք է սովորես, ավարտես, լավ աշխատանք գտնես, շատ փող աշխատես, լավ տուն գնես, լավ ավտոմեքենա գնես, մի քիչ հարստանաս, նոր մտածես ամուսնության մասին։ Հա՞։ Հա։ Բա դու ինչի տես չես արե։ Դու ոնց որ խանգարում ես պապայի ելույթին, արեն։ Արի, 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 արի։ Մի հատ նայի, սենց նայի, հիմա մենք իրար հետ մի հատ բան ենք ցանկանում ու գնում ենք։ Հա։ Մենք ցանկանում ենք, որ բոլոր տղամարդիկ սիրեն նույնիսկ իրենց ամենաշատ խոսացող կանանց, համաձայն ես։ Այո։ Դե մի հատ ծափարենք մեր կանանց, սիրենք ու միշտ մեծարենք, ու ոչինչ, թող մի քանի տարի էլ մեզանից երկար ապրեն։ Արեն, Կարեն, Women's Club-ի համարատուկ, շնորհակալություն։ Չարենց, սիրտս աղի բան ա ուզում, չնայած կարող ա աղի չլինել, բայց լինի շատ համով։ Լույզա, իսկ կարող ա ուզենաս անտարի։ Չարենց, ես քեզ ասում եմ սիրտս համով բան ա ուզում, դու ասում ես անտարի։ Լույզա, խոսքս անտար գնալու մասին չէ, այլ անտարի նոր համեղ արևածաղիկների մասին։ Հոպ, հոպ, խնդրեմ, համ կոզած աղով, համ առանց աղ, տարտուն երկուսն էլ կփորձես, հաստատ դուրդ կգա։ Համ տես իր անտարին, համապատասխան որակի տարին։ Իտալական Մինոցի, Ջանֆրանկո Ֆերե, Կալիգարիս, Նատուցի եւ այլ հանրաճանաչ բրենդների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում 30 տարի շարունակ հանդիսանում է մեկ կահույքի սրահը։ Իդեպ մեկ կահույքի խանութ սրահում գործում է մինչև 40% զեղչ։ Մեկ կահույքի սրահ, երջանկությունը ստեղծվում է տանը։
Sushi Zen, 24-7 շատ արագ առաքում, թոփ փաթեթավորում և մատուցում, թարմություն և համային զգացումներ, մշտապես բարձր որակ, նմանչունեցող մենյու և իհարկե սեր ու կատարելություն ամեն կտորում։ Պատվերներ կարող եք կատարել online, Instagram-ով կամ Facebook-ով և իհարկե զանգահարելով 093 03 24 54 համարին կամ մոտենալով Մխիթար հերացու 4 կոտորակ 1։ Սուշի Զեն, այստեղ կա սեր։Պյացա Իտալիա հանրաճանաչ իտալական բրենդն առաջարկում է նորաձև, որակյալ և հասանելի գներով հագուստ ընտանիքի բոլոր անդամների համար։ Պյացա Իտալիա, Դալմագարդե մոլի առաջին հարկում։ Տինտակոլ ներկերը իտալական տեխնոլոգիայով արտադրված ներկեր են։ Ծածկում են 20%-ով ավել մակերես։ Չորանում են արագ, ներկերից չեն ցայտում։ Սկզբնական հատկանիշներն ու թարմ տեսքը պահպանվում են ավելի երկար։ Սիլոքսանային հիմքով ներկերը գերամուր լինելու շնորհիվ սուպեր լվացվում են ծանկացած աղտոտման դեպքում, տինտակոլ երբ ժամանակն անզոր է։ Մևրիկ հատակ, նորույթ հատակային ծածկույթների շուկայում։ Հեշտ հավաքվող, անաղմուկ, էկոլոգիապես մաքուր, հակաբակտերիալ, հրադիմացկուն, չսայթակող, ջրակայուն և հարվածակայուն այսպիսի հատակներն ունեն 20 տարվա երաշխիք։ Ամուր բաղադրության շնորհիվ ծառայում են նույնիսկ ամենածանրաբեռնված տարածքներում, պահպանելով նախնական տեսքը։ Մևրիկ հատակ, ամուր հիմք ոտքերի տակ։ Համեղ կերակուրներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են։ Պատրաստման ընթացքը կրկնակի հաճելի է դառնում, երբ օգտագործվող մթերքները մաքուր են, հատընդիր, տեսականին բազմազան։ Մառանիկ ընկերությունը սպառողին է ներկայանում զավարեղենի և համեմունքների ինչպես ավանդական և մշտապես կիրառվող, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականիով, արդեն 21 տարի հայկական շուկայում, ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մառանիկ։ iPhone 16 շարքի բոլոր սմարթֆոններն առկա են Allcell խանութսրահներում։ Ի դեպ, Լուիզա, հավանեցիր iPhone-ի նոր Desert Titanium երանգը։ Շատ գեղեցիկ գույն է, ես արդեն մտածում եմ թրեյդինի մասին։ Հին հեռախոսը ստանեմ Allcell, փոխանակեմ նորով։ Կարող ես նաև մասնակցել խաղարկությանը, Լուիզա, միգուցե հենց դու շահես Apple-ի ամենանոր սմարթֆոնը։ iPhone 16 Pro մոդելի խաղարկության բոլոր մանրամասները կգտնեք Allcell-ի Instagram-յան էջում։ Բոլորիդ մաղթում ենք հաջողություն։